Զինված ուժերի եւ կառավարության միջև երկու շաբաթ շարունակվող դիմակայությունը այսօր նոր շրջափուլ մտավ։ Վարչապետի աշխատակազմը հայտարարեց, որ Օնիկ Գասպարյանն իրավունքի ուժով համարվում է ազատված զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնից։ Վարչապետն արդեն նախագահին միջնորդություն է ներկայացրել այդ պաշտոնում գլխավոր շտաբի նախկին պետ Արտակ Դավթյանին նշանակելու համար, որը նախագահը դեռ չի ստորագրել։ Դավթյանը, հիշեցնենք, գլխավոր շտաբի պետի պաշտոնից ազատվել էր կարանտինի օրերին, որդու բազմամարդ հարսանիքը նշելու համար։ Նա դրանից հետո նշանակվել էր ռազմարդյունաբերության կոմիտեի նախագահ, պատերազմից հետո ազատվել պաշտոնից։ Իսկ նախորդին պաշտպանության նախարարի որոշմամբ նա նշանակվել էր հատուկ հանձնարարությունների գծով ավագ սպա։ Վարչապետի հայտարարությանն այսօր հետևեց Օնիկ Գասպարյանի հայտարարությունը։ Նա հայտնեց, որ դիմել է վարչական դատարան։ Իմ դիրքորոշումն անփոփոխ է, ինչպես հրապարակված հայտարարությունը, այնպես էլ պաշտոնից ազատման ողջ գործընթացը հակասահմանադրական են, ինչը հերթական անգամ հաստատում է, որ առկա ճգնաժամի հայրենանպաստ լուծումը հնարավոր է ապահովել բացառապես հանրապետության վարչապետի հրաժարականի եւ արտահերթ խորհրդանական ընտրությունների արդյունքում։ Ես իմ ծառայությունը հայրենիքին եւ հայ ժողովրդին շարունակելու եմ այլ կարգավիճակով, ասված է Օնիկ Գասպարյանի տարածած հայտարարությունում։ Նա գեներալներին, սպաներին եւ զինվորներին իր հայտարարությունում հորդորեց շարունակել ծառայությունը։ Դրանից հետո հայտարարությամբ հանդես եկավ զինված ուժերի ղեկավար կազմը։ Զուղեկավար կազմը միանում է գեներալ-գնդապետ Օնիկ Գասպարյանի ուղերձին եւ հաստատում հանրապետությունում առկա իրավիճակի վերաբերյալ մինչ այս տրված գնահատականները։ Առկա իրավիճակի հանգուցալուծումը մեկն է, այն նշված է ուղերձում։ ԶՈՒ գլխավոր շտաբի պետ գեներալ-գնդապետ Օնիկ Գասպարյանի հորդորը զինված ուժերը ղեկավարման է վերցնում որպես հանձնարարական, ասված է հայտարարությունում։ Արմեն Սարգսյանը, որը չէր ստորագրել Օնիկ Գասպարյանին ազատելու հրամանը, 3 օր ժամանակ ունի Արտակ Դավթյանի նշանակման հրամանագիրը ստորագրելու համար։ Նույնիսկ եթե նա հրաժարվի ստորագրել, հրամանագիրը դրանից հետո իրավունքի ուժով կմտնի ուժի մեջ։ Նշենք, որ փետրվարի 25-ին Իսկանդերի շուրջ սկանդալից հետո գլխավոր շտաբը հանդես եկավ հայտարարությամբ, պահանջելով Նիկոլ Փաշինյանի ու նրա կառավարության հրաժարականը։ Դրանից ժամեր անց Նիկոլ Փաշինյանը միջնորդություն ներկայացրեց նախագահ Արմեն Սարգսյանին, Օնիկ Գասպարյանին զինված ուժերի գլխավոր շտաբի պետից ազատելու վերաբերյալ և գլխավոր շտաբի հայտարարությունը որակեց որպես ռազմական հեղաշրջման փորձ։ Արմեն Սարգսյանը հայտարարեց, որ չի ստորագրելու Օնիկ Գասպարյանի պաշտոնանկության հրամանագիրը և դիմելու է սահմանադրական դատարան վիճարկելու այն օրենքի սահմանադրականությունը, որի հիմքի վրա վարչապետը ներկայացրել էր իր առաջարկը։ Չնայած տարբեր քաղաքական ուժերի կողմից հնչող կոչերին, Արմեն Սարգսյանն այդպես էլ սահմանադրական դատարանում չվիճարկեց Օնիկ Գասպարյանին պաշտոնից ազատելու միջնորդությունը։ Որոշ իրավաբաններ պնդում են, սահմանադրությունը նախագահին կամ վարչապետին առհասարակ չի լիազորում պաշտոնից ազատել զինված ուժերի գլխավոր շտաբի պետին։